Արդեն 3-րդ անգամ մեկնարկում է Մանսուրյանի անվան կոմպոզիտորների միջազգային մրցույթը, որը միտված է կոմպոզիտորական համայնքի ակտիվացմանը, տաղանդների բացահայտմանը, հայ պոեզիայի հանրահռչակմանը աշխարհին հասանելի լեզվի երաժշտության միջոցով։ Օտարազգիներ, որոնք որ փնտրում են հայերեն տեքստ, ընտրում են հայերեն տեքստեր եւ հետո հայերեն տեքստի հիման վրա երաժշտություն են գրում, դա այդքան էլ հեշտ չի ամենայն հավանականությամբ, բայց մենք ունենք բավական մեծ թվով մասնակիցներ, որը նույնպես հավաստում է, որ մրցույթը իսկապես կայացած միջազգային մրցույթ է։ Ժյուրին այս անգամ ղեկավարելու է կոմպոզիտոր Արմենուհի Կարապետյանը։ Նշում է, նախապատվությունը տալու են այն կոմպոզիտորներին, որոնց ստեղծագործություններում հայերեն նախաբաղված չի լինի։ Հայերեն լեզուն օրինակ ունի այն առանձնահատկությունը, որ շեշտադրությունը միշտ բարի վերջի վանկի վրա է։ Այսինքն, եթե մասնակիցը խախտի այս օրենքը, ինքը ինստինկտյան արդեն պրոֆեսիոնալ դաշտում չի հայտնվի եւ ստեղծագործությունը ավելի սիրողական տպավորություն կթողնի։ Մանսուրյանի անվան կոմպոզիտորների երկրորդ մրցույթին նախորդ տարի մասնակցել է 33 կոմպոզիտոր 15 երկրից, որոնցից 4-ն արժանացել էր մրցանակի։ Մայեստրոն ուրախ է, որ իր անունով մրցույթն ամենամյա է դառնում։ Անշուշտ մեծագույն հիմքերի հիմքը մեր երաշան եւ հայոց բանասասական մտքի Կոմիտասն է։ Կոմպոզիտորական դպրոցի հիմքում նախևառաջ կայանում է երգի ասպարեզը, որտեղ կա բանասասական արվեստը, եւ որի հիմքի վրա գոյանում է գործիքային երաժշտությունը, կոնցերտներ, սիմֆոնիաներ եւ այս կարգի նվագախմբային գործեր, նաեւ մենակատարներ, բայց արդեն կա փորձը բանասասական արվեստը երաժշտ բերելու եւ այս հիմքի վրա երաժշտ կայացնելու։ Մրցույթի պայմանները խիստ են, մասնակից կոմպոզիտորները պետք է գրեն 1 կամ 2 գործիքի համար ստեղծագործություն, պարտադիր համադրելով հայ պոեզիայի հետ, միջնադարից մինչև մեր օրեր։ Մասնակցության հայտերը շատ են, թե տարածաշրջանից, թե աշխարհի տարբեր ծայրերից։ Նրա անունով մրցույթ ունենալը դա էլի այսպես դեպի Հայաստան մարդկանց հետաքրքրությունը ուղղելն է, եւ մի անգամ եւս կարելի համոզվել, որ անհատն է կերտում պատմությունը, անհատն է կերտում մշակույթը, եւ այդպիսի անհատներով է, որ մենք ներկայանում ենք աշխարհին։ Տիգրան Մանսուրյանի 85-ամյակին նվիրված եւս մեկ նախաձեռնություն Գողբ հիմնադրամից։ Առաջին անգամ հրատարակվել է Տիգրան Մանսուրյանի «Մեներքերի» ժողովածուն, որում ընդգրկված են նրա տարբեր ժամանակների բանաստեղծությունների հիման վրա գրված ստեղծագործությունները։ Յուրա Վահանյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։